Կիևում վայրկյաններ առաջ գերհզոր պայթյուն է որոտացել։ Կիևում ենթադրաբար կադրերը ֆիքսում են Ուկրաինայի մայրաքաղաքի ձախ կողմը։ Նշենք, որ հենց նոր է ավարտվել Բելարուսի Գոմելի մարզում Ուկրաինայի և ՌԴ պատվիրակությունների միջև կայացած բանակցությունները։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխայիլ Պոդոլյակը հայտնել է մանրամասներ։ Ուկրաինայի և Ռուսաստանի պատվիրակություններն այսօր անցկացրել են բանակցությունների առաջին փուլը։ Հիմնական նպատակն է եղել քննարկել Ուկրաինայի տարածքում ռազմական գործողությունները դադարեցնելու հարցը։ Կողմերը հստակեցրել են մի շարք առաջնահերթ հարցեր, որոնց ուղղությամբ նշմարվել են որոշակի հստակեցումներ, և որպեսզի այդ որոշումները ունենան լոգիստիկ իրականացման հնարավորություններ, կողմերը գնում են իրենց մայրաքաղաքներ խորհրդակցելու կայացած քննարկման շուրջ։ Նյութի աղբյուր Slim AM.